Չորրորդ հանրապետություն ասվածը գիտեք որն է։ Դա մի իրողություն է, երբ որ մենք ժամանակավոր ռազմաքաղաքական դաշինք ենք կազմում Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Ինչու ժամանակավոր, որովհետեւ Հայաստանը այդ դաշինքի շրջանակներում պետք է օգտագործվի որպես թնդանոթի միս առանց անվտանգային երաշխիքների Հայաստանի Հանրապետության համար։ Իսկ ինչու ենք այդպես կարծում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանն էլ է այդպես կարծում։ Եկեք լսենք ինչ է նա այսօր ասել Փարիզում, միասին կարդանք։ 1991 թվականին մենք անկախություն ձեռք բերեցինք միաժամանակ, միասին եւ միգուցե որոշ ժամանակ անց մենք հասկանանք, որ միգուցե կարող է լինել ընդհանուր վտանգ մեր անկախությունների համար։ Վերջերս Ալիևը ասում էր, որ սովետական զորքը օկուպանտ է, Փաշինյանն էլ ասում է, որ մեզ եւ Ադրբեջանին կարող է նույն վտանգը սպառնալ։ Այսինքն, տեսեք, չորրորդ հանրապետությունը դա իրողություն է, երբ որ մենք միասին թուրքերի, ադրբեջանցիների հետ միավորվում ենք Ռուսաստանի դեմ պատերազմելու։